Մեծ արգով պարոն նախագահ, ողջունում եմ ձեզ կառավարության գրասենյակում, սա մեր երկրում տեղի ունեցած արտահերթ խորհրդանական ընտրություններից հետո մեր առաջին պաշտոնական հանդիպումն է և շատ կարևոր է, որ մենք ձևակերպենք առաջիկա մեր անելիքները, մենք իրար հետ շատ դժվար ճանապարհ ենք անցել, նկատի ունեմ Արցախի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը, մեր ժողովուրդը և ծանր փորձության օրերին մեր ժողովրդին առաջնորդնելու բեռը և պատիվը մեր ուսերին է ընկած և մենք պարտավոր ենք մեր առաքելությունը պատվով կատարել։ Իհարկե մենք նաև դուք էլ հիմա ավելի մի փոքր ավելի շատ, ես էլ նախընտրական շրջանում և դրանից առաջ շատ խոսել ենք տեղի ունեցածի հանգամանքների մասին և դեռ կան հանգամանքներ, որոնց անդրադառնալու իհարկե առիթ ունենանք։ Ես շատ կարևոր եմ համարում ընդգծել, որ նաև նախընտրական շրջանում ես հստակ ձևակերպել եմ 44-օրյա պատերազմի բոլոր հանգամանքների մարակրկիտ քննությունը և շատ կարևոր է, որ մենք կարողանանք ձևակերպել այնպիսի ֆորմատ և այնպես կազմակերպել աշխատանքը, որ լինի վստահելի այդ աշխատանքը, որովհետև շատ կարևոր հարցերի պատասխաններ պետք է ձևակերպվեն։ Բայց նաև կարևոր եմ համարում արձանագրել, որ 44-օրյա պատերազմից հետո մենք միասին բավականին լուրջ ջանքեր ենք գործադրել Արցախում բնականոն կյանքը վերականգնելու համար։ Մենք այս ընթացքում և տասնյակ աշխատանքային հանդիպումներ ենք ունեցել, մի մասը լուսաբանվել է, մյուս մասը չի լուսաբանվել և ես շատ գոհ եմ անկեղծ ասած մեր գործակցության մակարդակից և այն որոշումները, որ մինչև հիմա իրագործվել են, կարծում եմ դրանք բավականին արդյունավետ են, հույս ունեմ Արցախի մեր հայրենակիցները զգում են այդ որոշումների արդյունավետությունը, բայց իհարկե առաջիկայում ռազմավարական ծրագրեր կան քննարկելու, ես նկատի ունեմ սոցիալ-տնտեսական ոլորտում, բայց իհարկե հարցերի հարցը շարունակում է մնալ մեր օրակարգում Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման հարցը և ուրախ եմ արձանագրել, որ նոյեմբերի 9-ից հետո ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները հայտարարությամբ են հանդես եկել ըստ էության, արձանագրելով այդ օրակարգը որպես աշխատանքային օրակարգ և մենք իհարկե պետք է այստեղ նույնպես մեր անելիքները ճշգրտենք, նոր իրադրության մեջ փորձենք որոշակի ռազմավարություն որդեգրել և մեր նպատակներին հասնելու ուղիները մատնանշել։ Կրկին անգամ ողջունում եմ ձեզ և համոզված եմ, որ մենք այսօր մեր քննարկումների արդյունքում նոր լիցք կտանք այն ծրագրերին, որ արդեն իրականացվում ենք և առաջիկա ծրագրերը կձևակերպենք։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնելու ուղղության համար, մեծ արգով վարչապետ, ուզում եմ նաև հաջողություն մաղթել ընտրության արդյունքում այդ վստահության քվեն ստանալու և ապագայում Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկը շարունակելու առումով այդ հարցում կասկածանք չունեմ և համոզված եմ, որ այն ծրագրերը, որը մենք քննարկել ենք, վերելու է Արցախի սոցիալ-տնտեսական զարգացմանը և համոզված եմ, որ ընթացքում այնինչ կատարվել այսօր վստահություն է ներշնչում ոչ միայն Արցախի, այլ նաև ողջ հայության մոտ, որովհետև մենք պետք է նաև օգտվելով առիթից համախմբենք հայությունը Արցախի շուրջ։ Իհարկե տարիների, տասնամյակների ընթացքում հայությունը միշտ եղել է Արցախի կողքը, միշտ աջակցել է, բայց այսօր քան երբևէ անհրաժեշտ է ավելի մեծ համախմբվածություն և այդ համախմբվածությունը ինձ թվում է մեզ հաջողվելու է։ Ուզում եմ միանշանակ ֆիքսել այն, որ այո, Արցախը այսօր սոցիալ-տնտեսական առումով կարգավորվում է խնդիրները, սոցիալական առումով այն ծրագրերը, որը իրականացրել է Հայաստանի կառավարությունը, միանշանակ հանել այդ շոկային վիճակից, այսօր սոցիալական քաղաքականությունը թույլ է տալիս մեզ
վստահ հայտարել, որ չկա ընտանիք, որը չի եղել ուշադրության կենտրոնում, եւ միանշանակ այդ բոլորը միայն ու միայն Հայաստանի կառավարության կողմից հատկացած գումարների շնորհիվ, իսկ Հայաստան համահայկական հիմնադրամի հավաքագրած գումարները արդեն սկսվել օգտագործվել ուղղվել բնակարանաշինության եւ ենթակառուցվածքների զարգացման առումով. Այսօր Արցախը մի մեծ շին հարթակ է, որը պետք է շարունակել, եւ առաջին հերթին բնակարանաշինությունը, որը մեր գլխավոր խնդիրն է այսօր Արցախում, բնակարանային խնդիրը այնքան խիստ է, որ օրը մի բնակարան կառուցելն էլ քիչ է, օրը առնվազն մենք պետք է հասնենք նրան, որ մեր ծրագրերը իրականացնելու համար մինչև 4-5 բնակարան կառուցենք, եւ այդ ծրագիրն ենք ուզում ներկայացնել հայությանը, որ ամեն մի հայ առաջկա տարիների մասնակցի բնակարանաշինության այս մեծ ծրագրերին, բայց իհարկե ամենակարևոր խնդիրը Արցախի դա անվտանգային և կարգավիճակի խնդիրն է, և բարեբախտաբար կարգավիճակի առումով թեման Մինսկի խմբի կողմից այնի ինչ եղել է մինչ պատերազմը, և օրակարգային փոփոխություններ չի կրել, և մենք պետք է ձգտենք, որ դա մնա օրակարգում, և համոզված եմ այն ձեր բոլոր հայտարությունները և մեր հայտարությունները, որ Արցախի անկախության ճանապարհը քննարկման ենթակա չի, և մենք պետք է շարունակենք մեր պայքարը։ Իսկ անվտանգության առումով նաև ուզում եմ վստահեցնել, որ համատեղ պաշտպանության բանակի և խաղաղապահ ուժերի կողմից վերահսկումը և իրականում բարդ է աշխարհագրությունը այսօրվա Արցախի ճանապարհները, բայց բարեբախտաբար որևէ լուրջ խնդիր, մտահոգող խնդիր չի եղել, և այսօր ընթանում է բերքահավաք, այսօր արդեն այս բերքահավաքում էլ որևէ խնդիր չկա, խոչընդոտ չկա, ընթանում է նաև ենթակառուցվածքների վերականգնման աշխատանքները հենց այսօրվա շփման գծի երկայնքով, որտեղ ամենտեղ ունենք այն խնդիրները, ուզում եմ վստահեցնել, որ ամեն ինչ ընթանում է, բայց մենք ունենք շատ այո իհարկե ծրագրեր համատեղ քննարկելու, վերակազմելու, այն ինչ կորցրել ենք, որը շատ ծանր ու երկար աշխատանք է պահանջում, և նույնպես ուզում եմ հաջողություն մաղթել ունեցած վարչապետ այն պատասխանատվությունը, որը ստացել ենք առաջիկայում շատ բարդ ժամանակահատվածում պատվով կատարելու առումով։